Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 6. 21-ից 100 թվերը, տասնյակներ. Վարժություն 34, կարդա թվերը. 10, 1 տասնյակ, 20, 2 տասնյակ. Վարժություն 35, կարդա կլոր տասնյակները և ասա, թե քանի տասնյակ է պարունակում դրանից յուրաքանչյուրը. 10, 1 տասնյակ, 20, 2 տասնյակ, 30, 3 տասնյակ, 40, 4 տասնյակ, 50, 5 տասնյակ, 60, 6 տասնյակ, 70, 7 տասնյակ, 80, 8 տասնյակ, 90, 9 տասնյակ, 100, 10 տասնյակ. Բաժություն 36. Ասա սլակներին համապատասխանող թվերը. 12, 13, 15, 17, 18. Առաջին տողում և երկրորդ տողում 30, 40, 60, 80, 90. Բաժություն 37. Կազմիր հավասարություններ դատարկ շրջանակները լրացնելու համար։ Եռանկյան յուրաքանչյուր կողմի վրա գրված թվերի գումարը պետք է լինի 100։ Եկեք փորձենք, քանի որ աջ կողմի վրա ունենք 2 հայտնի թիվ, ապա 25 կգումարենք 50, կստանանք 70, իսկ վերջում 100-ից կհանենք 70-ը և կստանանք 3-րդ մասի գումարը։ 100-ից հանած 70 հավասար է 30, աջ կողմի ներքևի անկյունում կգրենք 30։ Հիմա եկեք գտնենք ներքևի կողմի երկարությունը։ Աջ կողմում ունենք 30 և ձախ կողմում 10։ 35 կգումարենք 10, կստանանք 40, ապա 100-ից կհանենք 40, կստանանք 60, հետևաբար մեջտեղում կգրենք 60։ Վարժություն 38, այգը հանձնարարված 14 առաջադրանքից կատարել է 5-ը, քանի առաջադրանք նա դեռ ունի կատարելու։ Դրա համար պետք է 14-ից հանենք 5։ Սոնան ուներ 80 դրամ, նա 50 դրամ ծախսեց պաղպաղակ գնելու համար, որքան դրամ մնաց Սոնայի մոտ։ 80-ից կհանենք 50 և կստանանք պատասխանը։ Վարժություն 39, պատասխանիր այգի հարցերին, ինչի է հավասար 20 և 60 թվերի գումարը։ Հավասար է 80-ի։ Որքան է 70 և 30 թվերի տարբերությունը։ 70-ից կհանենք 30 և կստանանք 40։ Որքանով է 8-ը փոքր 15-ից։ Դրա համար պետք է 15-ից հանենք 8։ Որքանով է 60-ը մեծ 40-ից։ 60-ից կհանենք 40։ Որն է 12-ից 8-ով մեծ թիվը։ Դրա համար 12-ին կգումարենք 8։ Որն է 40-ից 10-ով փոքր թիվը։ Իմանալու համար 40-ից կհանենք 10-ը։ Քանի սանտիմետր է 4 դեցիմետրը։ Մենք գիտենք, որ 1 դեցիմետրը 10 սանտիմետր է։ Հետևաբար 4 դեցիմետրը իմանալու համար կկատարենք 4 անգամ 10 գործողությունը։ Որքան է գումարը, եթե գումարը լինելն են 20-ը և 50-ը։ 25-ը գումարենք 50 և կստանանք գումարը։